Կառուցապատողների հայկական ասոցիացիան երկարատև քննարկումների, ոլորտային վերլուծությունների և միջազգային փորձի ուսումնասիրության արդյունքում մշակել է նոր ինստիտուտ՝ կառուցվող շենքերի նախագծերի սերտիֆիկացման, ինչպես նաև կառուցապատող ընկերությունների դասակարգման համար։ Նախաձեռնությունը միտված է կառուցապատման շուկայի որակական մակարդակի բարձրացմանը, ոլորտի թափանցիկության ապահովմանը և գնորդների համար առավել հասկանալի ու վստահելի միջավայրի ձևավորմանը։ Նշվածը միջազգային չափանիշներով լայնորեն կիրառվող ինստիտուտ է, սակայն հայաստանյան իրականության մեջ չունենք և առաջին անգամ ասոցիացիան հանձնառություն ստանձնեց որպես մասնագիտացված միություն իրականություն դարձնել այս վարքագիծը։ Ասոցիացիայի դիրքորոշմամբ ներդրվող ինստիտուտը կարող է դառնալ շուկայի ինքնակարգավորման կարևոր գործիք, նպաստելով ռիսկերի նվազեցմանը և առողջ մրցակցության խթանմանը։ Միաժամանակ այն հնարավորություն է ստեղծում ներդնելու միջազգային չափանիշներ և բարձրացնելու հայկական կառուցապատման շուկայի մրցունակությունը։ Մշակված չափորոշիչները հնարավորություն են տալիս հստակ տարբերակել և դասակարգել կառուցապատման նախագծերը, ինչը զգալիորեն հեշտացնում է գնորդների կողմնորոշումը շուկայում և նպաստում ավելի տեղեկացված որոշումների կայացմանը։ Ասոցիացիայի խորհրդի անդամ հանդիսացող երկու ընկերություններ հանձնառություն ստանձնեցին փորձարկել այս մեթոդաբանությամբ ինստիտուտը իրենց նախագծերի վրա, դա Art Company ընկերությունն է իր Firdus Prime Residences նախագծով, ինչպես նաև Renshin ընկերությունը իր Skyline նախագծով։ Նշված երկու նախագծերն էլ ստացել են պրեմիում դաս, իսկ որպես կառուցապատող ստացել են ամենաբարձր A դասի որակումը։ Մենք բարձր ենք գնահատում ասոցիացիայի այս նախաձեռնությունը, քանի որ սերտիֆիկացման ներդրումը ձևավորում է հստակ, օբյեկտիվ մասնագիտական չափանիշներ։ Սա շրջադարձային քայլ է կառուցապատման ոլորտի համար, քանի որ սահմանվում են արդեն ավելի պրոֆեսիոնալ խաղի կանոնները։ Հստակ առանձնացվում են և զատվում են բոլոր պրոֆեսիոնալ մասնագիտական և պատասխանատու կառուցապատողները։ Մենք հպարտ ենք, որ Renshin-ն ու Skyline նախագիծը ստացել են այս բարձր գնահատականը։ Սա պաշտոնական վավերացումն է այն նշաձողի, որ մենք սահմանել ենք մեր պրոյեկտների համար։ Եվ սա նաև հավաստումն է պաշտոնական մեր գնորդների, որ իրենք ձեռք են բերել որակյալ ներդրումային գույք։ Ասոցիացիայի նախագահը նշում է, որ միջազգային մոտեցումների հիման վրա ներդրված այս համակարգի շրջանակում կառուցվող նախագծերի գնահատումը իրականացվում է հինգ հիմնական դասերով՝ ստանդարտ, կոմֆորտ, բիզնես, պրեմիում, լաքշըրի։ Գնահատման մեթոդաբանությունը հիմնված է բալային համակարգի վրա, մինչև 100 միավոր սանդղակով։ Օրինակ, պրեմիում դասին համապատասխանող սերտիֆիկատ ստանալու համար նախագիծը պետք է հավաքի 81-ից 90 միավոր։ Կառուցապատող ընկերություններն իրենց հերթին դասակարգվում են ըստ ֆինանսական թափանցիկության, փորձառության, սնանկության գործընթացների բացակայության և կառավարման արդյունավետության, ստանալով A, B, C, D դասեր։ Ասոցիացիայի կողմից մշակված գնահատման ինստիտուտի առաջին սերտիֆիկատակիրներն են Art Company և Renshin կառուցապատող ընկերությունները իրենց կողմից իրականացվող Firdus Prime Residence և Skyline քաղաքաշինական ծրագրերով։ Համապատասխան սերտիֆիկատները հանձնվել են մարտի 26-ին։ Շատ ուրախ եմ և հպարտ, որ մեր պրոյեկտը առաջինների շարքում ստացավ նման բարձր մրցանակը և կառուցապատողների ասոցիացիան այսպիսի բարձր գնահատեց մեր աշխատանքը։ Այնտեղ բաժանված է 4 հիմնական խմբի կրիտերիաներ՝ տարածքի բարեկարգում, հարմարավետություն, ինժեներական սարքավորումներ և անվտանգություն։ Յուրաքանչյուր կրիտերիաներում կային քաշեր, կշիռներ, ցանկացած կետին, և մենք կառուցապատողների ասոցիացիայի գործընկերների հետ աշխատում էինք և բոլոր կետերով նրանք հարցեր էին տալի, մենք պատասխանում էինք ըստ մեր պրոյեկտի մեջ դրած գաղափարների և սարքավորումների։ Ասոցիացիայում վստահ են, որ կառուցապատող ընկերությունների և քաղաքաշինական ծրագրերի գնահատման այս նախաձեռնությունը կարևոր քայլ է առավել կարգավորված, կանխատեսելի և վստահելի կառուցապատման միջավայր ձևավորելու ուղղությամբ։ Այն նպատակ ունի սահմանելու նոր, բարձր ստանդարտներ Հայաստանի կառուցապատման ոլորտի զարգացման համար։